Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու է Մեղրի զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արմեն Սակապետոյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Սակապետոյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Սակապետոյան, հերթական անգամ 3 ականատես եղանք ադրբեջանական ագրեսիային, բայց ինչներ տարօրինակ, օրինակ ինձ համար, 3:06-ից Ադրբեջանը 3 ժամ շարունակ մեր երկրի տարածքում լինելով կրակում է մեզ վրա, սպանում 3 հայ զինվոր, եւ այդ նույն ժամանակ մեր երկրի ղեկավարը իր ԿՊԱ-ական պատգամավորների հետ ազգային ժողովում փակ նիստ է անում, եւ ինչպես հետո այդ նիստից պատգամավորներից մեկն ասաց, սովորական ընթացիկ քննարկում էր։ Դուք տրամաբանություն տեսնում եք այն ամենում, ինչ կատարվում է, ինչպես է հնարավոր երկրիդ ներսում հայտնվի ադրբեջանցի զինվոր, կրակի քո զինվորի վրա քո երկրի ներսում, եւ դու որպես երկրի ղեկավար ընթացիկ սովորական ինչ-որ փակ քննարկումներ անես ժամեր շարունակ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ մինչեւ բուն խոսքիս անցնելը, կուզենայի ցավակցել մեր բոլոր նահատակների, հարազատներին, բարեկամներին եւ խոնարհվել նրանց հիշատակի առջեւ, որովհետեւ իրականում թե երեկվա 3 զոհերը, թե մի քանի դե առաջ տեղի ունեցած այդ միջադեպի արդյունքում զոհվածները, նրանք իրականում իրենց կյանքը նվիրում են հայրենիքին, եւ քաղաքական գործընթացները որևէ կապ չեն ունենում այս զոհերի հետ, կամ կարծում եմ չեն տեղի ունենում որևէ հետևություններ։ Ինչ վերաբերում է երեկվա այդ միջադեպին, ըստ պաշտոնական աղբյուրների դրանք կապված էին ինժեներական աշխատանքներ կատարող անձանց հետ, բայց իմ կարծիքով, իմ գնահատմամբ դրանք կապված են Ադրբեջանի կողմից ճնշումների ավելացմանը, որպեսզի իրականացվի իրենց կողմից առաջադրվող բոլոր խնդիրների լուծումը, այսպես ասած, այդ խաղաղության համաձայնագրի կամ պայմանագրի ստորագրումը, որի բովանդակությունը կամ կոնցեպտին ընդհանրապես որևէ մեկը տեղյակ չէ։ Տեսեք, պարոն Սակապետյան, եթե մենք ապրենք սովորական իրավիճակում, հասկանալի կլիներ, որ երկրի ղեկավարը արտասահմանում այցեր է ունեցել եւ եկել է իր թիմի հետ, հավաքվել է, փակ քննարկում է անում, բայց մենք ոչ սովորական վիճակում ենք, ոչ սովորական։ Հետևաբար դա նաեւ անտարբերության ցուցիչ չէ սահմանին կատարվողի նկատմամբ։ Մենք ինչով վստահ լինենք եւ երաշխավորված, որի վերջո ունենք ղեկավարություն, որը մեր անվտանգության երաշխավորն է։ Նայեք, գործընթացների վրա ազդեցություն հաստատ ունի այս հանդիպումները, որովհետեւ բոլորս էլ հասկանում ենք, որ սա ոչ միայն հայ-ադրբեջանական հակամարտության խնդիր է, այլ նաև աշխարհակահաղական տարբեր բևեռների, շահերի բախման հետևանք է։ Հետևաբար, ուղղակի շատ չեմ ուզում ես քաղաքական ինչ-որ հարցերին անդրադառնալ, որտեղ ես ինքս քաղաքական մարդ չեմ, բայց որպես մարդ, որպես մասնագետ, որպես Սյունիքի հետ կապ ունեցող անձնավորություն կարող եմ ասել, որ այս հարաբերությունները, որոնք որ տեղի են ունենում իրականության մեջ եւ քաղաքականության մեջ, իրար հետ մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունեն։ Այսինքն մենք հողի վրա տեսնում ենք այլ պատկեր, բայց քաղաքականության մեջ լրիվ տեսնում ենք այլ պատկեր։ Հողի վրա տեսնում ենք Ադրբեջանի կողմից անընդհատ ճնշում մեզ վրա, եւ Ադրբեջանը չի էլ թաքցնում իր քաղաքականությունը, նպատակն է Հայաստանից նաեւ հնարավորինս պոկել, հետագայում բանակցային գործընթացով ավելի շատը ստանալու համար, եւ այս համատեքստում պետք է հիշեմ սեպտեմբերի 13-ին Փաշինյանի ելույթը ազգային ժողովում, երբ խոսում էր Ադրբեջանի ցանկությունների մասին, ասաց, որ այդ ցանկությունը սկսվում է Նռնաձորից, ավարտվում Երևանով։ Հետևաբար մենք ինչի պատրաստ լինենք եւ ինչպես կարողանանք ազդել, եւ մասնավորապես կուզեմ դուք մի փոքր խոսեք Նռնաձորի հետ կապված, սահմանի ամենավերջին գյուղն է, եթե այս իշխանությունը ունի նպատակ Ադրբեջանի ցանկությունը չբավարարել, ինչ է անում այդ գյուղը պահելու համար եւ ինչ ունենք ընդհանուր։ Իրավիճակը գնահատելու համար մի փոքր պետք է պատմական ակնարկես կատարեմ, որպեսզի ավելի պարզ լինի, թե ինչ է տեղի ունենում։ Իհարկե, նոր սերնդի համար կամ պատմությունը շատ խորոս ուսումնասիրած մարդկանց համար միգուցե տարօրինակ է այս միջանցքը, որպես նոր եզրույթ օգտագործվող կամ որպես նոր երևույթ մեր իրականության մեջ, բայց
Միջանցքային տրամադրությունները եղել են խորհրդային տարիներին ընդհուպ, որը սկիզբ էր առնում այ հենց Նռնաձորից, Նռնաձորի խնդիրներից, և դեռևս վաղ 80-ական թվականներին Հայր Ալիևը կառուցում էր ճանապարհ դեպի, այսպես ասած, Նախիջևան, որը ընդհատվեց Մեղրի, այդ Նռնաձորի հենց հատվածում, այսինքն մեր հարավ-արևելյան սահմանից շուրջ 5 կիլոմետր դեպի Հայաստանի տարածք արդեն խորհրդային տարիներին կառուցվել էր այդ միջանցքը, և ի շնորհիվ Կարեն Դեմիրճյանի ջանքերի, որը որ կարողացավ Մոսկվային համոզել, որ այս ճանապարհը ոչ թե Բաքու-Նախիջևան ճանապարհն է, այլ Բաքու-Ստամբուլ ճանապարհն է, և սա ՆԱՏՕ-ի համար միջանցք է, այլ ոչ թե Նախիջևանի և Ադրբեջանի միջև կապ հաստատող միջանցք, կարողացավ ընդհատել այդ ծրագիրը, և ըստ էության ճանապարհը, որը կառուցվել էր արդեն այդ միջանցքի մեկ հատվածը, ընդհատվեց հենց Նռնաձորի տակ։ Այսինքն միջանցքային տրամադրությունները դրանք եղել են և խորհրդային տարիներին, և մեր անկախության սկզբնական ժամանակաշրջանում, և ինչպես գիտեք, տարբեր հավաքական արևմուտքի դիրքորոշումներ ներկայացնողներ առաջարկներ ներկայացրել են բանակցային ժամանակին, որ մի Մեղրիի միջանցք լինի և կառուցվի, ի հաշիվ դրա ինչ-որ կարգավիճակ տան Արցախին կամ Լաչինի այդ միջանցքին։ Ամեն դեպքում այս գործընթացները եղել են և շարունակվում են, ուղղակի մեր թշնամին այսօր օգտվելով այն առիթից, որ պետությունը գտնվում է թուլացած վիճակում և իշխանությունները գնում են դեպի խաղաղության, ձգտում է այդ խաղաղության մեջ պոկել ամեն ինչ, խաղաղության անվան տակ, լավ, այդ համաձայնագրի անվան տակ պոկել ամեն ինչ, ինչ հնարավոր է այս իրավիճակում։ Իսկ ինչպես ենք մենք կանխում դա, օրինակ, երբ ես այսօր հետևում եմ կառավարության նիստին, Փաշինյանը հպարտությամբ ասում է 13.9% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունենք, ոչ մի խնդիր չունենք, գումար ունենք զենք գնելու, միլիոնավոր դոլարներ տվել ենք զենքը, չեն մատակարել այդ թվում և մեր ռազմավարական դաշնակից, բայց փողի խնդիր չունենք, աշխատավարձ ենք բարձրացնելու, թոշակ ենք բարձրացնելու, ինչ ենք անում մենք, որպիսի պահենք, և այս համատեքստում, օրինակ, զուտ Նռնաձորում ինչ է արվում, այսօր 3 միլիարդ դրամ կառավարությունը հերթական անգամ հատկացրեց ասֆալտապատման աշխատանքներ իրականացնելու համար, իդեպ պարոն Սակապետյան, այն ճանապարհների համար, որոնք ասֆալտապատվել էին անցյալ տարի։ Օրինակ, Նռնաձորի դեպքում տեսնում եք դուք նման ներդրումներ պետության մակարդակով, որ հասկանանք, մեր պետությունը չի տալու Նռնաձորը, օրինակ, Ադրբեջանին։ Իհարկե չեմ տեսնում, այդ 13.5 կամ 20% կամ 5% տնտեսական աճը դա չպետք է վերաբերի Երևանի կենտրոնին, միգուցե Երևանի կենտրոնում կամ Երևանում նման տնտեսական աճերը ավելի տեսանելի են, բայց ես կարծում եմ, որ տնտեսական աճը հենց առաջինը պետք է իր ազդեցությունը ունենա սահմանամերձ մեր գյուղերում, այս դեպքում Նռնաձորում, ինչի մասով ես կարող եմ պնդել, որ առնվազն պատերազմից հետո, ինչ չէ նաև դրանից առաջ, որևէ պետական քաղաքականություն չի իրականացվել այս հատվածում, այսինքն պետությունը չի ուղել իր գործիքակազմերը այս տարածաշրջանը կամ կոնկրետ Նռնաձոր գյուղը բարելավելու, բարեկարգելու, ենթակառուցվածքներ ստեղծելու, զարգացնելու, ինչու չէ նաև վերաբնակեցնելու, ինչու չէ նաև աշխատատեղեր ստեղծելու։ Ցավը հենց նրանում է, որ օրինակ անցյալ տարի շատ սուղ ջրի խնդիր ունեցան այդ գյուղում, և գյուղում մնացած մոտ 120 բնակիչները, մոտ 21 ընտանիքները, որոնք որ իրականում մաքարում են այնտեղ, այդ ամբողջ բերքը կամ բերքի մի մասը կորցրեցին զուտ մի բանի համար, որ Մեղրի արաքսից սնող պոմպակայանը չէր աշխատում, որը վերանորոգելու համար անհրաժեշտ էր ընդամենը 3-ից 5 միլիոն դրամ։ Եվ այդ գումարը չկար։ Չկար և չվերանորոգվեց, և ամբողջ այգիները սկսեցին չորանալ, մարդիկ զրկվեցին բերքից, մարդիկ հերթական անգամ անկումային տրամադրություններ ապրեցին։ Փոխարենը 9 միլիարդ կար ոստիկանությանը պարգևատրման ֆոնդ հատկացնելու։ Դե ըստ էության ստացվում է տենց, որ չկա Նռնաձորի ընդհանուր ոռոգման համակարգը կառուցելու համար, չգիտեմ, 5 կամ 10 միլիոն դրամ, լավ, պոմպակայանները, բայց տարբեր ծրագրերի համար կան։ Ես չեմ
pândum vor chpetka irakanats ven mius tsaragrele, vaits arachnahertutyunere petka gnahatel yev im kartsikov voch mayn nrnazorum, ayl nayev mius sahmanamerz gyugherum, aysor arten sahmanamerz hamarvogh gyugherum petke uakes paterazmi arachin orvanits, avarti arachin orvanits աշխատանքներ տարվեր նաև ենթակառուցվածքները զարգացնելու, բնակչությունը ավելացնելու, չգիտեմ, տներ կառուցելու, մարդկանց խրախուսելու, որպեսզի գնան այնտեղ բնակվեն։ Գիտեք, մեր հարավ-արևելյան սահմանից մինչև Շվանիձոր տարածքը, բնակավայրը, որը կազմում է շուրջ 13 կիլոմետր եւ 242 կիլոմետր, այս ամբողջ տարածքում ընդամենը բնակվում է 120 հոգի մարդ։ Հիմա պարզ է, չէ՞, որ ուրիշ բանը 120 հոգուն տեղահանել եւ տեղափոխել, հետո հանձնել օրինակի համար, եւ ուրիշ բանը այդտեղ մենք հիմա վերաբնակեցրած լինենք բազմաթիվ ընտանիքներ, աշխուժություն մցրած լինենք, ճանապարհ կառուցած լինենք, այո, ճանապարհ չկա, ճանապարհ չի եղել նաեւ նախկինում, ճանապարհ չի եղել նաեւ խորհրդային տարիներին, որովհետեւ աշխարհագրական առումով Նռնաձոր գյուղը կապված է եղել Զանգելանի շրջանի հետ եւ կացանային ճանապարհ է եղել ընդամենը 90-ականների պատերազմից հետո, երբ որ ապամոնտաժվեց երկաթուղին, երկաթուղու փոխարեն գրունտային ճանապարհ եղավ, որը որ 30 տարի ծառայել է այդ գյուղին, այսինքն 30 տարիների ընթացքում էլ չի կառուցվել, բայց ի տարբերություն հիմիկվա այդ ժամանակ այդ գյուղը կամ այդ հատվածը մեր համար սահմանամերջ չէր։ Հիմա է, այո, հետևաբար ուշադրությունը այլ պետք է լինի, եթե կա նպատակ պահելու։ Այո, հիմա կառավարությունը մեր բազմաթիվ մեր եւ Մեղրի համայնքի միջնորդություններին եւ խնդրանքների ի պատասխան հայտարարել է, որ եկող տարի պետք է կառուցի ճանապարհը։ Այո, բայց ճանապարհը արդեն ոչ թե պետք է լինի Արաքսի երկայնքով, այլ Սարերի միջով Շվանիձոր գյուղից դեպի Նռնաձոր եկող ճանապարհի մասին է խոսքը, ինչը ենթադրում է, որ երկաթուղին, այսպես ասած, այդ Մեղրի հատվածը պետք է վերակառուցվի։ Այսինքն երկաթուղու փոխարեն ճանապարհը պետք է էլի վերադարձվի երկաթուղին։ Եվ տնտեսա քաղաքական առումով սա ինչ է մեզ տալու այս դեպքում։ Դե մենք էլի գալիս ենք այդ միջանցքին, որ եթե պետք է լինի միջանցք, այդ միջանցքում պետք է լինի երկաթուղի, պետք է լինեն ճանապարհներ։ Բայց մենք չունենք տնտեսական հաշվարկներ, պարոն Սակապետյան, այս իշխանություն, օրինակ, երբ խոսում է եւ երկաթուղու գործարկման մասին, եւ ավտոճանապարհի գործարկման մասին, հիմքում չի դնում տնտեսական հաշվարկները, թե Հայաստանի տնտեսությունը դրանից ինչ է շահելու։ Նայեք, եթե միջանցքը դա պետք է լինի ուղղակի մի ենթակառուցված, որ A կետից մտնեն եւ դուրս գան B կետից, այսինքն որևէ օրգանական կապ չունենալու Հայաստանի հետ, ապա այդտեղ ոչ մի տնտեսական շահ մենք չենք ունենալու։ Մի պահ պատկերացրեք, էստակադային եւ թունելային միջանցքը, պայմանական եմ ասում կամ պատկերավոր, որ ավելի պարզ լինի, եւ A կետից պետք է մտնի Ադրբեջանի քաղաքացին եւ դուրս գա B կետում, առանց շփվելու որևէ մեկի հետ։ Այդտեղ ի՞նչ տնտեսական շահի մասին է խոսքը, այդտեղ մենք չունենք որևէ տնտեսական շահ։ Եթե լինի երկաթուղին, երկաթուղի մասով տարբեր վերլուծություններ կան, որ Երևանից Ռուսաստան, Հայաստանից Ռուսաստան գնացող բեռները արդեն երկաթուղով կգնան, ու այդ մասով ես ուղղակի տարբեր փորձագետների կարող եմ մեջ բերել, որ տնտեսապես դա այդքան էլ շահավետ չի։ 30 ժամ, 40 ժամ երկաթուղով այդքան երկար բեռնափոխադրումներ իրականացնել։ Ակնհայտ է, որ այդ միջանցքը թե երկաթուղային, թե ճանապարհային Ադրբեջանը ձգտում է ծառայեցնել իր նպատակներին, իր շահերին, իր տարածաշրջանները հզորացնելու համար։ Տեսեք, պարոն Սակապետյան, դուք ասացիք, որ կառավարությունից ասել են, որ մյուս տարի, օրինակ, Նռնաձորի ճանապարհի հետ կապված ուշադրություն կհրավիրեն խնդրի վրա, բայց քանի որ մեր երկրում ի վնաս մեր պետության գործընթացները շատ արագ են տեղի ունենում, չկա մտավախություն, որ կարող է շապաթը ուրբաթից շուտ գալ, որովհետև, օրինակ, երբ սեպտեմբերի 13-ին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասաց, որ Ադրբեջանը երբեմն սկսում է Նռնաձորից շարունակում է Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով եւ ավարտում Հայաստանի մայրաքաղաքի Երևանով, դրանից անմիջապես հետո ադրբեջանական մեդիատիրույթում արդեն տարածվեցին տեսանյութեր, որտեղ Նռնաձորը, Զանգեզուրը եւ այլը ներկայացվեց որպես պատմական Ադրբեջանի մաս եւ նաեւ ձգտումը դրան կրկին հասնելու։ Ինչ որ նրանք շատ ավելի արագ են գործում, մենք տեմպերի մեջ շատ ենք հետ ընկնում։ Նայեք, ես պատահականություններին չեմ հավատում,
Չնայած կյանքում լինում են նաև պատահականություններ, բայց այն օրը, որ օրը որ հայտարվեց, որ ադրբեջանցին ուզում են Նռնաձորից մինչև Երևան տիրանալ մեր հողերին, նույն օրը ադրբեջանական մամուլում ուժեղ արդեն սկսեց տարածվել մի տեսանյութ, որը որ վերաբերում էր ոչ թե ընդհանուր Զանգեզուրի խնդիրներին կամ իրանց տեսանկյունից Զանգեզուրի Սյունիքի խնդիրներին, այլ հենց կոնկրետ Նռնաձորին արդեն մարդիկ պրոպագանդային անում իրենց հասարակության մեջ, որ Նռնաձորը դա պատմականորեն եղել է ադրբեջանցիներին, ադրբեջանաբնակ է եղել, խորհրդային տարիներին դա ինչ որ փաստաթղթի միջոցով հայտնվել է ՀՍՍ-ի սահմաններում, եւ ինչ որ միտեղ ես կարող եմ ենթադրել, որ սրանք մեկը մյուսի հետ կապ ունեն ուղղակի, որովհետեւ առաջին անգամ է, որ ադրբեջանական մամուլը, որին ես հետևում եմ իհարկե, որպեսզի տեղեկություններ ստանամ, տեսա, որ սկսեց պահանջներ կոնկրետ ներկայացնել այ հենց Մեղրիի շրջանի այս աշխարհագրական այս հատվածի նկատմամբ։ Փաշինյանի այդ օրվա ելույթից հետո։ Այո, այո։ Եվ մի կարևոր հանգամանք եմ ասեմ, սա արդեն կարող եմ համեմատել այդ Լաչինի Միջանցքի օրինակի վրա բերեմ։ Մենք 2 տարի կամ 1 տարի 8 ամիս ընդհանրապես չենք խոսում, որ Լաչինի Միջանցքը պետքա տեղափոխվի, այլ ալտերնատիվ ճանապարհ լինի, մինչդեռ անզեն աչքով տեսնում ենք, որ Ադրբեջանը կառուցում է իր հատվածում ենթակառուցվածքներ, ճանապարհներ։ Հիմա նույնը այս հատվածում է, իմ տեղեկություններով շատ լայն թափով Ադրբեջանը կառուցում է 4 շարքանի ավտոմայրուղի դեպի հարավ-արևելյան մեր սահմանը, դեպի Նռնաձորի։ Այո, դեպի Նռնաձորի այդ սահմանային հատված, եւ նույն արագությամբ կառուցում են երկաթուղին։ Իհարկե, դրա մասին այսօր ընդհանրապես չի խոսվում, չի ակնարկվում, բայց մտավախություն ունեմ նաեւ, որ կարող է 6 ամիս հետո կամ մի տարի հետո, երբ որ ադրբեջանական կողմը իր հատվածը կառուցած կլինի, կսկսի նորից ճնշումներ գործադրել, որպեսզի մենք այս հատվածում իրենց տանք միջանցք կամ կարող է մինչև այդ արդեն միջանցքի հարցը լուծված լինի, ամեն դեպքում ադրբեջանական կողմը ինտենսիվ կառուցում է թե ավտոմայրուղին, թե երկաթգիծ։ Բայց այդ դեպքում, պարոն Սակապետյան, դուք ինչ ռիսկ եք գնում, որովհետև դուք ձեր նաև գործարար շրջանակը Նռնաձորում ներդրումներ եք անում, այս դեպքում ռիսկը չեք հաշվարկում։ Հաշվարկում ենք, բայց այսօր մեր հարավ-արևելյան ամբողջ դարպասը կամ հատվածը սահմանամերձ է, եւ այսօր սխալ ենք համարում չգնալ, չաջակցել գյուղին, չիրականացնել ծրագրեր, պատճառաբանելով, որ կարող է հանձնեն կամ կարող է ադրբեջանցիները գրավեն։ Գիտեք, արդեն 2 տարի է մենք գործունեություն ենք իրականացնում, եւ 2 տարվա ընթացքում բավականին շատ աշխատանքներ են կատարել այդ գյուղում կամ ընդհանրապես այդ շրջանում։ Գումարային առումով դրանք շատ մեծ չեն, որովհետև մենք մեր գործարար ընկերների միջոցների հաշվին ենք անում, մեր միջոցների հաշվին ենք անում, ստեղ չկա որևէ պետական աջակցություն, բայց ամեն դեպքում ցանկացած բան, որ մենք ավելացնում ենք գյուղում, դա բերում է տեղաբնակների ոգևորությանը, ավելի ամուր են նրանք կարճում իրենց հողին։ Այսօր գյուղի հարակից հատվածներում տեղակայված են մեր բանակի ստորաբաժանումները, եւ այդ բանակ եւ գյուղ կապը իհարկե նաեւ տալիս է մեր զինվորին ուժ եւ հավատ, որպեսզի ինքը հասկանա, որ իր հետևում գյուղ կա, իր հետևում կան բնակիչներ, հայ մարդիկ, որոնց որ ինքը պաշտպանում է։ Բայց մենք ունենք նաեւ Աղավնոյի եւ Բերձորի դառը փորձը, չէ՞, թե ինչպես Աղավնոն այդ կառուցված գյուղը տները անվնաս, այսպես միանգամից հանգիստ հանձնվեց Փաշինյանի գրավոր ստորագրությամբ Ադրբեջանին, մարդիկ դարձան տեղահանվածներ, նաեւ այդ դառը փորձ ունենք։ Դե մենք առաջնորդում ենք այն ելակետով, որ գոնե պետք է փրկենք 29,840 կիլոմետրը, ինչի մեջ ներառված է նաև Նռնաձորը, այո, ինքը ՀՍՍՀ տարածքի մեջ է ներառված, այսինքն երբեք չի եղել Ադրբեջանի ադրբեջանական հանրապետության կամ սոցիալիստական հանրապետության կազմի մեջ, չնայած էթնիկ առումով բնակչությունը եղել են թաթեր, դրանք ադրբեջանցիներ չեն եղել, ամբողջ գյուղը թաթերով է բնակեցված։ Ադրբեջանում ապրող փոքրամասնություն։ Այո, փոքրամասնություններ։ Ամեն դեպքում այդ ելակետով ենք մենք առաջնորդվում, եւ հույս ունենք, որ չի դառնա այս հատվածը կամ գյուղը սակարկման առարկա կամ չի դառնա թիրախ,
Vorom asem Սյունիքի երևի այսօրվա ամենաապահով հատվածներից մեկն է Նռնաձորը, որովհետև հենց այդ հատվածում ծառայություն են իրականացնում կամ անվտանգությունն ապահովում են ռուսական սահմանապահ զորքերը եւ իրենց անվտանգության դաշնային ծառայության զորքերը այդ ամբողջ հատվածում էլի նկատի ունեն ոչ միայն հայ-իրանական սահմանին եւ սա ինչ որ միտեղ նաեւ հիմք է տալիս մեզ ենթադրելու, որ ստեղ կան ռուսական շահեր, ստեղ կան շահեր, որոնք որ ըստ էության պաշտպանվում են։ Գալով 29800 քառակուսի կիլոմետրին, Փաշինյանը վերջին շրջանում պարբերաբար կրկնում է, որ 29800 քառակուսի կիլոմետրը իրենց համար կարմիր գիծ է, բայց արդեն իսկ Ադրբեջան այդ կարմիր գիծը խախտել է, պարոն Սակապետյան, 60 կիլոմետր տարածք ըստ տարբեր հաշվարկների Ադրբեջանը Հայաստանից օկուպացրել է, եւ հետաքրքիր է, ինչ կերպ եք դուք պատկերացնում Հայաստանից այդ ադրբեջանական ստորաբաժանումների դուրս քշման գործընթացը ինչ կերպ պետք է տեղի ունենա։ Օրինակ Փաշինյանն ասում է միջազգային դիտորդներ պետք է գան, 2021-ին էլ էր ասում միջազգային դիտորդներ պետք է գան, չեկան։ Ադրբեջանցիները մտել են մեր տարածք, շարունակում են մնալ մեր տարածքում, մեր տարածքից սպանել մեր զինվորներին։ Հիմա ինչպես անել, որ այդ 29800 քառակուսի կիլոմետրը գոնե իսկապես որպես կարմիր գիծ կարողանալ պաշտպանել։ Իմ կարծիքով իհարկե էական են մեր տարբեր գործընկերի պետությունների կամ դաշնակից պետությունների թե հայտարարությունները, թե այցելությունները, թե գնահատականները, որովհետև վերջապես մենք չենք կարող այս ամբողջ գործընթացները կտրել աշխարհում տեղի ունեցող գործընթացներից, բայց իմ համոզմունքը նաև որ մենք միայն մեր վրա կարող ենք հույս դնել, եւ իրավի վերջին պատերազմը ցույց տվեց, որ արյունով նվաճած հողը կամ արյունով պատերազմած եւ վերցրած ինչ որ տարածքները միայն արյունով կարող են վերցվել կամ ուժի կիրառմամբ կարող են վերցվել։ Բնականաբար մեր պետությունը այսօր գտնվում է թուլացած վիճակում, եւ կարծում եմ, որ մենք ամեն դեպքում պետք է մեր հույսը դնենք մեր վրա, մեր բանակի վրա, եւ չպետք է անենք այնպիսի քաղաքական կամ այնպիսի սոցիալական կամ տնտեսական իրավիճակներ, ստեղծենք այնպիսի իրավիճակներ, որ մեր հասարակությունը թուլանա, հասարակությունը պարակտվի, բանակը թուլանա, այսինքն մենք էլի պետք է մեր հույսը կապենք մեր վրա, մեր հետ, եւ մեր բանակին աջակից լինելով, մեր սահմանամերձ գյուղերը վերակառուցելով, վերականգնելով, պետք է շարժվենք դեպի առաջ, նպատակ դնելով, չգիտեմ, 20 կամ 30 տարի հետո հասնելու այն բաղձալիին, ինչին որ մենք երազում ենք, գոնե մեր սահմանները անխախտելի դարձնելու համար, գոնե մեր պատմական հայրենիքի ինչ որ մի մասը կամ մեր պատմական հայրենիքում բնակվող հայերին անվտանգությունը ապահովելու համար։ Տեսեք, պարոն Սակապետյան, դուք շեշտադրում եք այն հանգամանքը, որ մենք պետք է ամուր կանգնենք բանակի կողքին, եւ ըստ էության Հայաստանի հայ ժողովրդի անվտանգության երաշխավորը մեր բանակն է, բայց վերջին շրջանում Հայաստանում շատ սուր են հակառուսական տրամադրվածությունները, դրանք օր-օրի ավելի մեծ ծավալներով են գեներացվում, եւ հիմնականում արևմտյան տարբեր կառույցներից սնվող մարդիկ ասում են, որ մենք այս իրավիճակում ենք, որովհետեւ մեզ չօգնեց ռուսը։ Տպավորություն է, որ ռուսն էր մեր անվտանգության երաշխավորը բացառապես, մեզ չօգնեց, մենք էլ հայտնվեցինք այս իրավիճակում։ Կուզեմ նաև դրան անդրադառնալ եւ դրա համատեքստում նաև անդրադառնալ հապկից դուրս գալու կոչերին, ինչ է մեզ դա տալու եւ ինչ հետեւանքներ է դա ունենալու մեզ համար։ Նայեք, ցանկացած պայմանագիր, երբ որ կնքվում է պետությունների միջև կամ երբ որ միանում ես ինչ որ համակարգերի, դա կլինի անվտանգային կամ տնտեսական, դրանք փոխօգնության նպատակով են արվում, եւ փոխօգնություն նշանակում է, որ ամեն ինչ պետք է լինի փոխադարձ։ Օրինակ, այդ նույն կոչերը անողներին, որ հապկից պետք է դուրս գանք օր առաջ, այո, օր առաջ, այո, որևէ մեկը բարձրացրել է, որ այն խնդիրը, որ մենք լինելով հապկի ամբողջ համակարգի մեջ 1% մեր բյուջեով, մեր ռազմական հնարավորություններով, այդ 1%-ի ինչ 1%-ի արդյունք ենք տվել կամ օգնություն ենք ցուցաբերել հապկ մյուս պետություններին։ Դե օրինակ մենք գլխավոր քարտուղարին անմիջապես քրեական գործով բերել ենք հետ Հայաստան։ Չէ, մա նայեք, Ռուսաստանը գտնվում է պատերազմի մեջ։ Այո։ Ակնհայտ է, արդեն 10 ամիս է։ Մենք լավ չունենք, զենք չունենք, չգիտեմ ինչ որ բնական պաշարներ։ Օրինակ, մի ավտոմեքենա, բամբակ եւ յոդ ուղարկել ենք օրինակի համար մեր
հապկի գործընկերոջը, որպիսի վիրավորների վերքերը մշակեն։ Այստեղ արևմտամետները ձեզ կասեին, հիշեք, Ղազախստանը ինչպես շատ արագ հասանք օգնության։ Դե գիտեք, ամեն ինչ փոխօգնությամբ է, իսկ փոխօգնությունը դա միանգամյա փոխօգնություն չի, դա ամբողջ պատմական ժամանակաշրջանի վրա պետք է նայել։ Հիմա ինչ վերաբերում է հապկից դուրս գալուն, իմ կարծիքով դա արդեն երկար տարիներ տեղի ունեցող գործընթացներ են, և հավաքական արևմուտքի կողմից ֆինանսավորվող այդ ՀԿ-ներ, հիմնադրամներ, ովքեր տարիներ շարունակ ստանում են գումարներ, որպեսզի քարոշչություն իրականացնեն, որ հապկը լավն է, մյուսը վատն է, ընդ որում այդ քարոշչությունը հիմնականում նրանք քարոշչությամբ հիմնականում ազդում են այն քաղաքացիների վրա, որոնք տարական գիտելիքներ չունեն, ընդհուպ չգիտեն հապկի հապավման բացվածքը, այսինքն չեմ ասում էլ պայմանագրի մասին, խորությամբ չեն ուսումնասիրել այս համակարգերը, բայց ես սխալ եմ համարում, ժամանակավրեպ եմ համարում, որ այսօր պետք է նմանատիպ հարց ընդհանրապես քննարկվի։ Այո, պետք է համարժեք վարքագծի պատասխանել համարժեք վարքագծով, բայց դա այս պահին մեզ պետք չի, իմ կարծիքով։ Պան Սակոպետյան, տեսեք, եթե հապկից դուրս գալու կոչեր են անում կամ ռուսատյացություն են տարածում հավաքական արևմուտքի տարբեր կառույցներից սնվող գրանտակերները Հայաստանում, դա գուցե ինչ-որտեղ նաև լինի հասկանալի, բայց երբ հակառուսական տրամադրություններ են տարածում կառավարության անդամները, դա ինչով է պայմանավորված? Օրինակ, այսօր Նիկոլ Փաշինյանն ասում է, միլիոնավոր դոլարներ տվել ենք, որ զենք առնենք, դաշնակիցը զենքը չի մատակարարել, հա, և բոլոր կայքերի և թերթերի գլխագրերում է դա։ Սա հակառուսականության տարածում չէ, երբ դա իշխանության ղեկավարի կողմից է արվում, դա ինչ կերպ հասկանանք։ Դե ես կարծում եմ, որ ինքնին այդ փաստը պետք է գնահատվի, դա արդյոք այդպես է, թե չէ։ Հիմա եթե հայտարարում են, մի գուցե կան ինչ-որ խնդիրներ այդտեղ, բայց մատակարարման հետ կապված, իսկ մի գուցե Ռուսաստանը գտնվում է պատերազմական իրավիճակի մեջ և փոխօգնության տրամաբանության մեջ, չի կարողանում մատակարել, օրինակի համար, սա էլ է հարց, կամ ումն է մատակարարման պարտականությունը, սա էլ է հարց, կամ երբ պետք է մատակարեն, այսինքն սրանք հարցեր են, որոնք որ չի պարզաբանվում, բայց արվում են հայտարարություններ, որոնք որ ես գնահատում եմ, որ դրանք քաղաքական բնույթի հայտարարություններ են, և դրանց նպատակը կարող է լինել նաև ինչ-որ մի տեղ արևմուտքի ճնշումների ներքո, կամ արևմուտքին դուր գալու համար։ Ես չեմ կարող գնահատական տալ, կարող եմ ենթադրություններ անել, բայց ենթադրություններով չեմ ուզում ես իմ կարծիքը հաղորդել, այ եթե ես իմանայի պատճառները, թե ինչու չեն մատակարել, ապա կարողանայի գնահատական տալ։ Դե հա, պատճառները չեն ասվում, միանգամից հնչեցվում է հայտարարություն կառավարության միստ, ուղիղ եթեր, և բոլորը դա լսում են։ Ամեն դեպքում ցավում եմ, ամեն դեպքում ես գիտեմ իմ ռուս գործընկերների, լավ, գործարար շրջանակների մոտ շատ մեծ դժգոհություններ են առաջանում այս վերջին ժամանակաշրջանում նմանատիպ վարքագծով պայմանավորված, որը մեր այդ արևմտյան հավաքական հիմնադրամների և ՀԿ-ների կողմից պրոպագանդվող պրոցեսների արդյունքում են հայտարարվում, որոնք որ Ռուսաստանում կոչվում են իրենց անունով արտասահմանյան գործակալներ, բայց ամեն դեպքում խնդիր սա կարող է առաջացնել հենց մեր տեղի ռուսաստանաբնակ հայ գործարարների նկատմամբ, ինչու չէ նաև առաջացնում է, ես հիմա չեմ ուզում ինչ-որ բաներ բացել, բայց արդեն կա համեմատություն հայ և ադրբեջանցի գործարարի նրա Ռուսաստանին ավելի շատ նվիրված լինելու մեջ, նրանք հիմա վերջերս շատ տեսանյութեր են այդ նույն արևմտամետ ՀԿ-ները տարածում, թե ինչպես են հայերը փախնում Ռուսաստանից։ Սա էլ է քաղաքականություն, սա էլ է պրոպագանդա, որպեսզի սեպ խրեն հենց հայ և ռուս ժողովուրդների մեջ արդեն, ոչ թե պետական համակարգերի կամ պետական մակարդակում, այլ արդեն ազգամիջյան խնդիրներ են փորձում ստեղծել, որ ինչպես են հայերը փախչում Ռուսաստանից իրենց պատերազմից։ Պարզ է, չէ՞, որ պատերազմը մի օր ավարտվելու է, և հետո դրվելու են հարաբերություններում
հարցեր ու պետք է տրվեն պատասխաններ։ Եվ վերջում, պարոն Սակապետյան, եթե մի փոքրել փորձենք ներքաղաքական խնդիրներին անդրադառնալ, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը հիմա ենթարկվում է ուժեղ ճնշումների, հա, պետք է ստորագրի պայմանագիր, ինքն էլ է ասում, այո, ստորագրելու եմ, անկախ դրանից հետո ինձ կասեն դավաճան թե ոչ։ Հայաստանում ներքաղաքական կյանքը հանդարտ չէ, ընդդիմությունը շարունակում է պահանջել Փաշինյանի հեռացումը, Գարեգին վեհապարն է համախմբում Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահներին, կա նաեւ պատրաստակամություն հանդիպումները շարունակելու եւ բոլորի մոտ կա սպասում, թե ինչ է տեղի ունենալու։ Մի մասը ասում է, ամեն ինչ տեղի կունենա այն ժամանակ, երբ Փաշինյանը ստորագրի եւ գնա, որովհետեւ նրան հիմա ոչ ոք թույլ չի տա, որ գնա։ Մի մասն ասում է, որ միչեվ ստորագրել պետք է կանխել կապիտուլացիան, պետք է կանգնել պետականության կորուստը։ Ձեր տեսակետ այս հարցի վերաբերյալ ինչպիսինն է։ Իմ տեսակետը նաև, որ պետք է լինել պետության կողքին, պետք է լինել երկրի կողքին և պետք է համախմբված լինել։ Այդ համախմբումը արդեն ինչ գաղափարի շուրջ սա է էականը, ինչը առաջին նախագահը շեշտեց, երկրորդ նախագահը շեշտեց, իմ կարծիքով պարտվողական տրամադրությունների շուրջ մենք չենք կարող համախմբել։ Մենք պետք է համախմբենք թեկուզ ինչ-որ կորուստների առումով, բայց ինչ-որ գաղափարի շուրջ, այսինքն կլինեն կորուստներ, բոլորս հասկանում ենք, կամ կարող են լինել կորուստներ, բայց գաղափարը չպետք է լինի կապիտուլացիան, գաղափարը չպետք է լինի լացը, գաղափարը չպետք է լինի երկիրը կորցնելը, գաղափարը պետք է լինի համախմբան իրավիճակից դուրս գալու և նորը վերակառուցելու կամ նորը կառուցելու միտքը։ Հետևաբար ես կարծում եմ, որ պետք է լինի հասարակական լայն կոնսոլիդացիա ամեն դեպքում։ Գիտեք ինչ, այսօր ցանկացած պարակտում ի վնաս մեր պետությանը, սա բոլորը պետք է գիտակցեն, անգամ եթե ունեն հակադիր կարծիքներ, եթե ունեն հակադիր քաղաքական հայացքներ, եթե ունեն, չգիտեմ, թշնամանք, սենց եկեք սենց ասեմ, էլի, կամ սև ու սպիտակ են, միտքը պետք է լինի, առանցքը պետք է լինի համախմբումը, որովհետև միայն համախմբամբ է հնարավոր իրականացնել, դուրս գալ այս իրավիճակից, թե առանցքը որը կլինի, իշխանությունը, թե ընդդիմությունը, թե իրավի այդ ընդդիմության կամ իշխանության այդ փոքր հույսը, որ կլինի ինչ-որ երիխոսություն և դրա շուրջ կստեղծվի համախմբում, իմ մոտ դա է, այսինքն սպասում ենք, որ ինչ-որ կստեղծվի ինչ-որ առանց, որի շուրջ կկարողանանք համախմբել։ Այդ թվում այդ համախմբման մեջ դուք դիտարկում եք նաև Փաշինյանին, նրա թիմին։ Գիտեք, նպատակի հետևից գնալու համար, այո, եթե գնում ենք ինչ-որ մի բանի հասնելու համար, ոչ թե թուլանալ, թևաթափ լինել և նստել մտածել, այլ գնալ ինչ-որ մի նպատակի հետևից, որը որ մեր սահմանների ամրապնդումն է, որը որ մեր բանակի ուժեղացումն է, որը որ պետականության ուժեղացումն է, բոլորի հետ կոնկրետ ես պատրաստ եմ գնալու, բայց նպատակը պետք է լինի դա, նպատակը պետք է լինի ուժեղացումը, նպատակը պետք է լինի, որ երկարաժամկետ իմաստով մեր քայլերը միտված են դեպի հաղթանակ գնալուն, դեպի ուժեղացմանը գնալուն, այլ ոչ թե շատ կներեք գլուխներս կախ ստորագրեն խաղաղության պայմանագիր և երբ ուզեն կարողանան ճնշել այդ իրավիճակում։ Դե Տեր Պետրոսյանի առաջարկը ըստեյության դա էր, համախմբում կապիտուլացիայի շուրջ, ասում են ընտրենք նվազագույն կորուստներով որևէ տարբերակ, դե Հայաստանն էլ կապիտուլացված է, ըստեյության առաջին նախագահի առաջարկը հենց դա էր։ Գիտեք, ինչ է նշանակում կապիտուլացիա և ինչ ենք զիջելու կամ ինչ չենք կարող զիջել, դա էլի հարգարժան առաջին նախագահը նշեց, որ դա գիտեն մի քանի հոգի, չնայած որ խոստացել էին ժամանակին, որ պետք է հանրային լայն շրջանակներում քննարկվի ցանկացած փոփոխություն։ Ես որպես քաղաքացի տեղյակ չեմ ինչ է քննարկվում, որպես քաղաքացի չգիտեմ ինչ է նշանակում միջանցք, ինչ ենք կորցնելու, ինչ ենք շահելու և ինչ պետք է ստորագրվի, առնվազն այդքանով մտահոգ եմ, բայց էլի եմ կրկնում, եթե կլինի համախմբում գաղափարի շուրջ, որը որ պետք է պետությունը տանի առաջ, մեր ազգը ապրի այս հողի վրա,
եւ մեր բանակը ուժեղանա այդ գաղափարի շուրջ, ոչ միայն ես, այլ կարծում եմ բոլորը կամ շատերը կհամախմբեն, անկախ նրանից ընդդիմադիր են, իշխանամետ են, չգիտեմ, արևմտամետ են, թե ռուսամետ են, որովհետեւ մենք երկիր կորցնելու վտանգի առջև ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եի Արմեն Սակապետյանի հետ, ցտեսություն։